Ստեղծագործական Երուսերին փոխարինել է շինարարական աղմուկը, սուբվենցիոն ծրագրով հիմնանորոգվում է Դիլիջանի Հովանես Շարամբեյանի անվան մանկական գեղարվեստի դպրոցը, որը այս շենքում գործում է 1970 թվականից։ Կես դարից ավելի երբևէ չէր հիմնանորոգվել, միայն մասնակիորոգումներ են արվել։ Աշխատանքը մեկնարկել է նոյեմբերի սկզբին։ Վիճակում էր իրացածկը, բետոնի հեծանները բանը թարված էր, քանդել ենք այդ ծածկը, ինքը թուլացել է ամբողջ իր պատերով, հիմքերով թուլացել է, դրա համար ուժեղացում է, և դրսից, և ներսից։ Ուսումնական գործընթացը չի խաթարվել։ Դպրոցի 360-ից ավելի սաների համար քաղաքի ավագ դպրոցում հարմարեցված տարածք է տրամադրվել, ապահով վայր են տեղափոխվել դպրոցի հարուստ ցուցասրահը և գույքը, իսկ ժամանակավոր անհարմարություններից չեն դժգոհում։ Ունենք նաև մասնաճյուղեր Թեղուտ և Հաղարծին գյուղական բնակավայրերում, որտեղ մեր ուսուցիչները հաճախում են այնտեղ, շատ մեծ ուրախությամբ սպասում ենք լավ վարվող պայմաններում աշխատանքին։ Քաղաքում այս տարի իրականացվող 4 սուբվենցիոն ծրագրերից 2-ը ներառում է 2 մշակութային օջախ՝ մանկական գեղարվեստի դպրոցը և մշակույթի պալատը։ Ծրագրի ընդհանուր արժեքի 60%-ը համայնքի ներդրումն է։ 825.822.000-ը համայնքի մասնաբաժինն է, 2 հասարակական նշանակության օբյեկտների ուղղությամբ մշակույթի տուն և գեղարվեստի պալատ ունենք նաև համաֆինանսավորող UNDP-ն, Մակի Գրասենյակը, մոտ 17 միլիոն դրամ համաֆինանսավորման գումար։ Բոլոր ուղություններով աշխատանքները ընթանում են, շենքերը պահպանելու են իրենց նախնական տեսքը։ Վստահ են, որ քաղաքի մշակույթի առանցքային այս 2 օջախների հիմնանորոգումը նոր ազդակ կլինի մշակութային կյանքի աշխուժացմանը։ Քրիստինե Ոսկանյան, Գայանե Թամամյան, Վահե Թամամյան, Լուրեր։